Իշ կա ժողովուրդ։ Ասա, այսօր մենք Վահերի հետ ենք, պլավնը ստացվեց։ Yeah։ Ես թե ինտրո եմ ձեռի հետ նկարում։ Այսօր մենք naked-ներով ենք, քշելու ենք կոֆե խմելու, կոֆե ենք խմելու այսօր։ Ինչ-որ մի հատ կաֆե կա, կաֆե կոպե կամ ինչ-որ տես մի բան։ Իրանք տես թույն բան են անում, ինչ-որ կոֆե են անում մոտոքշողների համար եւ այլն եւ այլն։ Իրականում չգիտեմ ճիշտ ժամի են գնում, սխալ ժամի են գնում թե չէ, բայց այդ գործին ենք ելնելու։ Մոտոները թույն նայվում են, մերը մոտոն լվացել է, աշե սեքս ա եղել։ Ես իմ մոտոն չեմ լվացել, բայց ինքը ոնց սեքս կար, նենց է մնացել է։ Так что տենանք, հիմա մի քիչ կքշենք ու կգնանք դեպի այդ կաֆեի տեղը։ Հեսա հասկանանք ոնց ենք անում։ Yeah, baby. Boom. Кстати, այս արանքում քանի ես էս ինտրո եմ նկարում բան։ Կարաս ասես ինչ իրանք պիտի անեն այս նայելուց։ The first one is comment, Yeah, comment արեք։ Share, subscribe. Boom. That's all. Send money and wives. Լավ, anyways, bullshit-ը մի կողմ, ինչ անենք։ Ոնց քշենք։ Չգիտեմ։ Ես теоретически կարամ մի քիչ իմ մոտ բենզին լցնեմ, եթե ուզեմ, կամ է կարամ նաֆիգ չլցնեմ։ Ես էլ նոր կոմոտից դուրս գալուց լցրել եմ ու չեմ քշել, так что В общем, բենզին ունես դու։ Դու բենզին ունես։ Ես էլ ունեմ։ Ինչ անենք։ Գնանք կոֆե խմենք, մինչև գնանք կոֆե խմենք։ Նատուր է։ Կարող ինչ որ մի ձև կռուկտանք գնանք հենա անդե։ Գյուլբենկյան է ինքը, то есть Կոմիտասով, չէ, Քոչարով կարանք даже գնանք։ Բայց ուր գնանք սկզբում։ Չգիտեմ, մե просто խռն, просто ես տրաֆիկի արմիա չի կանեմ, էլի ինձ է թվում ոնց է։ Center երևի չարժի մտնել։ Հա։ Չեմ կարծում, բայց հա։ Այ սենց է ժողովուրդ, միշտ էս երևի ցույց տամ ձեզ իրական մոտո քշելու բանը, որ դե 10 րոպե մոտո քշելա, կես ժամ ջոգելա ուր ենք գնում։ Մի հատ բան ասեմ, որ եթե պայտակ հասկանաք, совсем ուրիշ բանից եմ խոսում, կամ ինչ որ անհասկանալի բաներ եմ ասում, նշանակում է ես Մհերին եմ պատասխանում, որովհետև մենք ստե սս կայֆոտ բաներով կպած ենք։ Alright. Դե, вроде всё, կարելի է պոկել։ Այսօրվա վլոգը մի քիչ հուսով եմ ավելի հետաքրքիր կլինի ու ավելի շատ մոտոյի վրա չի լինի։ Որոշները ասում են, որ երբ որ տարբեր բաներ է տեղի ունենում, ավելի հետաքրքիր է իհարկե։ Եղանակը շատ լավն է, Մհերը հեսա հաստատ confirm կանի։ Դու եղանակա, չէ, bro? Nice. Yeah. Ես թազա բաներ եմ զակաց տվել այս արանքում կասկի համար բան, եթե կասկեն տակից երևում որ մաշած է, այդ տենց ձևն էր։ Հիմա այդ ամենի հետ մեկտեղ ժողովուրդ, մոտո քշելու մասին մի թեթև, вообще մոտո կյանքից մի թեթև ասեմ, մի բան որ սաղը չեք հասկանում, ոչ թե չեք հասկանում, չեք ակնկալում, holy shit։ Էդ էն ա որ մոտո առնելը ու պահելը գործի մի կեսն ա, դե կա մի հատ է ուրիշ հասկացություն, մոտոյի շորեր առնել ու պահել ու հագնել, ու вообще հազար մի զիբիլ։ Այսինքն լիքը վաղտ մոտոյի թեման խեմ պավորտի վրա, ասենք, սս բաներից խոսում էլի։ Հա, լիքը վաղտ մոտոյի թեման մենակ всё-таки ուզում ես դու առաջ անցի։ Ահա, there we go։ Ես այսօր մի անգամ մարգացել չեմ օգտագործել։ Լավ չի։ Տես խոսալով եմ ընկնում, մոռանում եմ, էլի։ Չնայած պավառոտ է, տես չի եղել խաշվերուկոտ բան։ Ահա։ Ինչ է ասում։ Քյասար մոտո քշել է իրանով, ինքը սենց շատ ավելի որոշ դեպքերում թանկանոց կայֆ է, քան թե ավտո քշելը, եթե մտածում եք պրակտիկության բանի մասին։ Կամ էլ մոպեդ կարաք առնեք։ Մոպեդը շատ ավելի էժան է այդ առումով։ Բայց մոտոն այդ vibe-ը, մոտոն այդ կայֆը, այդ եթե կյանքում կրիզիս ունեք, մոտոն օգնում է։ Եթե մտածում եք ոչ մեկ ձեզ չի սիրում, մոտոն այդ օգնում է։ Եթե կանայք ձեր վրա ուշադրություն չեն դարձնում, մոտոն այդ օգնում է։ Կստացի, սաղ ինչ ասում են bullshit է, չհավատաք։ Բայց կյանքի առումով օգնում է, ինքը լավ vibe է։ Դեք, ինչ անենք, ստե կայնենք, հենա, այլ արանքներով չխորանանք։ Հա, կամ է կարամ ձախ անեմ ու վերջից աջ անենք, լավ, բերե։ Այս է vibe-ը։ Բայց մտի։ Yeah, thank you։ Մերսիներ։ Բայց ինչ է ասում, մոտոքշել նաև իհարկե ուշադրության թեմա է, հա։ Այսօր աշկիս այդ թեմայից կխոսամ։ Մի քիչ շատ է գլխումս եռում այդ միտքը այս քանի օրը, որ ինչ-որ բան է, սենց մոտոքշելը Instagram-ը չացրել է, ստի սախ ենք անում, bro։ Մոտոքշելը ոնց որ Instagram-ը չացրել է, այն կարգի, որ սախ սկսել են պրոստը ուշադրություն գրավել, սախ ուզում են իրանց, well, տուտուսները բացեն, չեմ սիրում այդ բառը, ուզում են տուտուսները բացեն ու ցույց տան, թե ինչքան սեքսի են, այդ աղջկեքը, տղեկն է երևի, չգիտեմ, չեմ նայում ես դες content, բայց միաժամանակ, լիքը բան է դրա հետ մեկտեղ մոռանում են անեն, որ ուշադրությունն է մոտոյի հանդեպ, ինքը բեզալաբեռնի չպիտի լինես մոտոների պահով։ Դի իմանաս ինչ ես անում, ոնց անում, որտեվ շատ հեշտ է մեկ-մեկ միանգամից քեզ այնց վատ սիտուացիայում հայտնվածնելը, որ ասում ես what the fuck։ Кстати, այս մոտոյի ծագան всё-таки շատ է դզում ինձ։ Հիմա իմ ասած սեն է, որ մոտոն всё-таки ինչքան է ուշադրություն ես գրավում, ինչքան է բան, դի հասկանաս, որ ինքը responsible բան է, հա։ Nice։ Օ, սկից է մեր մոտ պռոբկեն սկսում։ Կստացի, ինչ կասեք, մոտոյի ձեն դզում է այս, ուզում եմ ասել Ագուստայի, հետո ուզում եմ ասել Սուզուկի, Դուկատի, Սուզուկի ձենը դզում է իհարկե, վստահ եմ լսում եք ու վստահ եմ կայֆոտ է լսվում։ Ինքը կլասիկ շարային է, իսկ շարային չորսերը միշտ լավն են։ Իմ դեպքում այս L shape-ը Դուկատին մի քիչ անսովոր է, կամ նեստանդարտ է, սենց ասեմ։ Իսկ любой նեստանդարտ բան, ես քո համար ձախ տեղը, yeah, there we go։ Ինչ կասես, ամենադզող ձենը որ մոտոներն են, որ մոտորը։ Կասկետ երևի պիտի բացես, որ լսեն։ Թե չէ, ես քեզ լսում եմ, իրանք չեն լսում։ Ես inline 4 եմ սիրում вообще։ Ահա։ Ну, երևի ամենատես ագրեսիվ ձեներից է։ Yeah։ Բայց Դուկատի լսում է։ Ու լսում է սպորտ ձենը։ Yeah։ Գիտես ոնց, եթե լավ տիպը Տերմինյոնի բան, ինչ-որ իրական բան դնես, ափմե բան ես, կայֆոտ կլինի ձենը վստահ եմ։ Բայց այն որ դատարկ կոնսերվի բան կա, էսի պրոջեկտներն են Թեմուից, ես իմ տոց 5000 դրամանոց։ Այ, այ, այ։ Բա ժողովուրդ, ձեզ թվում է ստե fake բաներ չկան, կամ ձեզ թվում է մենք չենք տարբերում։ Այ, այ, այ։ All right։ Քել այս անգամ դու աջից ես, այնա աջից է արի։ Բում։ Տենանք կոֆեն լավը կլինի, կամ ձրի կլինի, թե չէ։ Ակցիան լավն է, մի քիչ սենց խոդի ա ուզում գցի ոնց որ ինչ-որ բան, էլի գոնե։ Կստացի, հա, ինչ ես մտածում այդ կիրակի օրվա իվենթի պահով։ Oh shit, կամերայի մեն է։ Էս ոնց որ այն որ Թրամփին, չէ, Զելենսկիին, չէ, Թրամփին հարցնում էին Պուտինը լավն ա, թե չէ, ինքն է ասում է, «Դե, what do you want me to say?» Այ, այ, այ։ Չգիտեմ իրականում ով ա կազմակերպում ու չգիտեմ գնալ, թե չէ։ Պրոստը երևալը կարող է, բայց մանումենտ է, մինչև պրոստը մանումենտ ես երևում, հոգիդ գնում է։ Ես իմ, դու ինչ ես կարծում։ Երևան լավ է, երկար լրբոտ գծված։ Իմ սաղ թեման գիտես որն է։ Ոնց որ հետևի պարկով կեն են անում, տես որ գաս, էլ տեղ չկա այդ հալում։ Բայց գիտես ինչն է թեման, ըտե իմ ջոգ, вообще ես ինչ չեմ սիրում meetup-ների, որ գալի մոտոյի ձեռ են տալի, ախպեր, էս ինչ է, այն որ ախպոր պես։ Այն որ պետք չի ձեռ տալ։ Այսօրվա վլոգը երևի սենց անենց խառն ա լինելու ամեն ինչի մասին իմ ջոգելով։ Հա։ Կարող է հենց տենց է պետք է անունը դնել ձեռ տալու։ Չէ երևի։ Այս եղանակը մի քիչ տարօրինակ է, ինչ ուզում ես ասա։ Ես հիմա պեսամ շոկում եմ, քշելուց թեթև սառը օդ ա գալի, վրոձի կայֆ ա, կանգնում ես, շոկում ես, գնում ես, ինչ-որ սես ստվերի տակ է ցուրտ ա, մարդ չի ջոգում ինչ ակնի։ Հա, ես կուրտկա եմ ուզում թազա առնեմ։ Էս էլի հետ են գնում են թեմային, որ մոտոյի բաները։ Մի հատ կուրտկով ու մի հատ զույգ ձեռնոցներով չես կարող պրծնես, էլի։ Բայց հիմա զույգ ձեռնոցների թեման ա։ Էս սրանք շատ շոկ են հիմա։ Էն մյուսներն էլ շատ սառն են, ամառայիններն էլ շատ սառն են։ Ինչ անեմ։ Արանքի բան ունեի, այդ արանքի բանն է արդեն վարի ա, թազեմ տի առնեմ երևի։ Կստացի, կոֆե խմելուց կնայենք մի հատ իրար, էդ ինչ կարելի է առնել։ All right. Fucking Ace Ventura over there. Վառվում եմ ես դե արևի տակ, dude։ Թազա կուրտկա է պետք։ Թազա կուրտկա շատ սես սետկով։ Yeah։ Ամենաբոցը գիտես որն է, որ սաղ բան են անում էս վերջերս։ Սաղ ձախ գծով են գնում։ Աջ գիծը դատարկ ա խոսքի, բայց ձախով պրոբկա է, չես ջոգում խի ա տենց։ Չոտը լռվեց ամեն ինչ, լռեցավ ամեն ինչ։ Ես է բառեր եմ փորձում հնարեմ։ Մհերը կորավ, ինչ-որ ավտոները պրծան, հետո սկսեցին բան, մտքերը պրծան, հետո սկսեցին բան, օ, այն ա Մհերը։ Այ սենց անեմ, էլի ժողովուրդ, սաղ ավազ ա աչքերիս մեջ լցվում։ Let's go. Oh yeah, there we go. States, մենք պիտի, էսա չէ Գյուլբենկյանը։ Հա։ Ստից մենք պիտի աջ անենք ու գնանք Քոչարնը անցնենք ու հետո ինչ-որ աջի վրա պիտի ուշ թե շուտ տեսնենք, որ չգիտեմ իրական։ Հա։ G-կլասը ակուրատնի գործունեություն անում։ Հա։ Նո, մոտոքշողները կան, բայց դե որտեղ ենք կայնելու։ Քել խորացի ապե, խորացի են հայաթի մասը։ Էս մյուս մոտոների դեմը։ Alright. Alright. Սավսեմ ուրիշ մասը է։ Լավ, այլի ռեկլամ կանենք։ Այսօր ստիկերներ ունեմ ես հետս դաժե։ Քեզ տվել եմ թազա ստիկերներից։ Alright, ժողովուրդ, տենանք ինչ ա լինում այսօր, ոնց ա լինում։ Okay, սենց երևի էլ, չէ՞։ Եկել ժողովրդին տենանք ով ինչ ա քշում, ինչ ա անում, ով ա ծանոթ մեզ, ով ծանոթ չի։ Կոֆե վեկալ ենք, է։ Որա։ Է, շատ լավ։ Yeah։ Օ, այս բաներն են, գարաժի չուվակներն են, չուվակ ու չվիխա։ Խարլյաներով։ Yeah, good stuff, man, good stuff. This don't count. Love, I'm kidding, this counts. Oh, you're gonna like this. It's a Hornet. Is that? No? Hornet, ճիշտ եմ ջոգում։ Որ կուբն է։ 600-ը։ Hey man, we met last year, I think, no? At the Moto Black party. I was on an R1. Yeah, I remember. Yeah. Oh, nice. Oh, that's an R3. Nice. Հազիվ կայֆը տակցիա է ալնում, հա։ Մի քիչ։ Ինչ անենք, ներս մտնենք մի հատ տենանք ով ինչ է ասում։ Ողջույն։ Բում, ու մենք եկել ենք ստեղ։ Մոտոների թեման կայֆոտ է, ես ինքս իմ հետ եմ խոսում։ Սենց որ քեզ եմ նայում, գոնե թվում է թե բանը։ Hello. Ձեր մոտ ակցիան գործում է, ճիշտ եմ հասկանում։ Nice։ Իսկ ինչ կարանք մենք ուզենք կոֆեի տարբերակով։ Կոֆեներից ինչ ուզեք։ Կոֆեներից ինչ ուզենք։ Interesting. Cappuccino? Latte? Latte or cappuccino? Թե glacé, չէ, glacé չէ։ Hot or cold? Հա? Hot or cold? Cold. Եկեք երկու հատ սառը լատե կարանք ուզենք, հա։ Մերսի։ Nice. Hello, we've met before. Hello. That, yeah, really? Yeah. At the Moto Black party. Oh, okay. Hey man. Where are you from? Which language to use? Georgia. Ah, გამარჯობა. That's all I know and მადლობა. What now? Which one is yours? I'm on the Ducati today. It's a 821 Monster, but I also ride a Yamaha R1 and an MV Agusta. Today I figured it's work day, traffic is horrible, sport bike isn't a good idea as such. Ու իհարկե մի հատ կարևոր պահ կա, որ պետք է վիդեոյում գցել։ Yeah։ Իրականում ասում եմ yeah, բայց մեջ շաքար չկա, գնամ շաքար լցնեմ։ Չնայած որ կոֆեն լավն է, բայց դե շաքարով եմ խմում։ Էս որ տենց հասկանաք ինչքան fake է սաղ վիդեոները YouTube-ում։